Հարգելի գործընկերներ, բարի երեկո։ Անկախ դիտորդ հասարակական դաշինքը շարունակում է դիտարկել ընտրությունները հանրապետության բոլոր 36 համայնքներում, որտեղ որ 9 մարզեր 36 համայնքներում, որտեղ տեղի են ունենում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Հիշեցնեմ, մենք դա անում ենք 390 դիտորդի կազմով, 300 դիտորդներ առաջվա ժամը 7-ից նստած են տեղամասերում և 90 դիտորդներ ավելի քան 40 շրջիկ խմբերով, այդ թվում մեր ռուսաստանյան գործընկերների հետ միասին շրջում են առավել խնդրահարույց տեղամասերով։ Ըստ էության պետք է ասեմ, որ մենք արձանագրել ենք մի շարք խնդիրներ վերջին ժամերին, մասնավորապես հիմնական, այսպես ասած, նորությունները հետևյալն են։ Ամենահետաքրքիրը դա ապարան համայնքի գյուղերից մեկում բացահայտված քվեաթերթիկների կարուսելն է։ Քվեաթերթիկների կարուսել դա ըստ էության քվեարկության, գաղտնության, խախտման և ամենակոպտագույն և ամենամասսայական ընտրախախտումներից մեկն է, որը բացահայտվել է և որի մասով հենց այս պահին ոստիկանությունը այդտեղ տեղում գործողությունները իրականացնում։ Մենք մեր դիտորդները հետևում են այդ ուրեմն պրոցեսի ընթացքին։ Ուրեմն արմավիրում թերևս բավական նեպիկ է, ընտրական հանձնաժողովներից մեկը ըստ էության գինովցած վիճակում է և որոշակիորեն ագրեսիվ պահվածք է դրսևորում։ Ուրեմն բավականին հետաքրքիր դեպք եղել է Ախուրյանում 32.16 տեղամասում, երբ քվեարկելու եկել է քաղաքացի, Ռուսաստանի դաշնության քաղաքացի, ով ես հիշեցնեմ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում օտարերկրացիներ, ովքեր ուրեմն տեղական ժամանակ մնակվում են տվյալ համայնքում, ևս ունենում են այդ համայնքում քվեարկելու իրավունք։ Այդ անձը հաշվառված էր այդ համայնքում և ուներ քվեարկելու իրավունք։ Էլեկտրոնային գրանցման սարքը դեղին լույս է վառել, ինչը նշանակում է, որ այդ անձը ցուցակում չի եղել, բայց տպված ցուցակում այդ անձը եղել է։ Այդ անձին ի վերջո թույլ չեն տվել քվեարկել, ընդ որում փորձել են կապնվել տարածքային դրական հանձնաժողովի հետ, տարածքային ասել է չքվեարկի, փորձել են կապնվել անձնագրային հետ, չեն կարողացել կապնվել ստեղ, բայց խնդիրը ոչ միայն այն է, որ քվեարկելու իրավունք ունեցող անձը չի քվեարկել, այլ նաև այն է, որ էլեկտրոնային գրանցման սարքում և ուրեմն տպված ցուցակում առկային տարբերություններ, որոնք չպետք է լինեն, և այս մասով լրացուցիչ ինձ թվում է այստեղ իրավապահ մարմինները ուրեմն պետք է պարզեն, թե ինչու է ցուցակներում տարբերություններ։ Շարունակում է բավական համատարած լինել ընտրական հանձնաժողովների նախագաների չիմացությունը այն կարգավորման, որ ամեն կուսակցությունից կարող է տեղամասում միաժամանակ գտնվել ամեն քաղաքական ուժի մեկական վստահված անձ, և սա իրապես համատարած բնույթ է կրում, նույնիսկ տպավորություն, որ ավելի շատ ընտրական հանձնաժողովների նախագաներ չեն տիրապետում այս կարգավորմանը, քան այնպիսիք, որոնք որ տիրապետում են։ Սա թերևս երևի շփոթմունքը գալիս է ազգային ժողովի ընտրությունների տարբերությունից։ Ուրեմն Սպիտակ համայնքում արձանագրվել է մի դեպք 22-24-ում, որտեղ ուրեմն մի քանի թեկնածուներ միաժամանակ փորձել են մտնել տեղամաս, բայց դա կանխվել և կասեցվել է։ Նոր հաչնում ուրեմն տարբեր տեղամասերում նոր հաչնի նկատվում են կուտակումներ, որոնց հեղինակը ըստ մեր դիտորդների թե Գագիկ Մարտիրոսյան դաշինքն է և թե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Թումանյանում ըստ էության 24.2 ուրեմն տեղամասում հանձնաժողովի նախագահը չի տիրապետում ընդհանրապես իրավիճակին, երբ անձնաժողովն բավականին տենց օրինականության և բնականանության հետ համարյա կապ չունեցող պրոցեսը այդ ժամանակ, ցավոք սրտի։ Ուրեմն վաղարշապատում խնդրահարույց բանը արձանագրվել կապված կույրերի հետ, կույրերի
կազմակերպված օգնություն է, քանի որ քույրերը քույրերի մասով կաղապարներ բրայլյան չեն տրվել, ի տարբերություն Վանաձորի օրինակ վաղարշապատում մեջնացում չեն տրվել, քույրերի օգնելին օգնելու բավական այնպես կազմակերպված դեպք է արձանագրվել։ Ուրեմն գավառի 19:12 տեղամասում արձանագրվել է կրկնակի քվեարկության ուրեմն դեպք, ընդ որում տենց ոչ թե կրկնակի քվեարկության փորձի, այլ հենց կրկնակի քվեարկության հենց բավական ակնհայտ դեպք։ Աբովյանում ուրեմն 29:03-ում արձանագրվել է դեպք, որ ցուցակագրված մարդկանց փորձեն ուղղորդել, ըստ էության ոստիկանությունը բերման է ենթարկել այդ գործողությունը իրականացնողներին, հետագա ընթացքին արդեն կրկին կհետևենք։ Մարտունիում բավականին, Մարտունի տարածաշրջանը, նաև Վարդենիկ գյուղում բավական շատ են կուտակումները և օգնողների ինստիտուտով ըստ էության քվեարկության գաղտնիության խախտման դեպքերը։ Եվ պետք է ասեմ, որ բավականին հետաքրքիր վիճակ ունենք Սևանի Ծովագյուղ և Սեմյոնովկա բնակավայրերում, որտեղ ընտրողները բոյկոտում են ընտրությունները։ Ըստ էության Ծովագյուղում 1927 ընտրողներից որևիցե մեկը քիչ առաջ մի ժամ առաջվա գոնե տվյալներով չի մասնակցել ընտրություններին, Սեմյոնովկայում 195-ից ոչ մեկ չի մասնակցել ընտրություններին։ Սեմյոնովկայում պատճառները մեզ հայտնի չեն, Ծովագյուղում պատճառը ըստ էության գյուղացիների բողոքն են դեմ համայնքների միավորմանը։ Հիշեցնեմ, Ծովագյուղը այս պրոցեսով է նաև այժմ միավորվում Սևանի խոշորացված համայնքին։ Արձանագրվել են նաև, պետք է ասեմ, դիտորդների իրավունքների խոչընդոտման դեպքեր, մասնավորապես արձանագրվել է Մասիսի 11:11 տեղամասում, Մեծամորի 15:22 տեղամասում, Արտիկի 17:24 տեղամասում, ուրեմն Վանաձորի 23:36 տեղամասում և Սպիտակի 22:28 տեղամասում։ Պետք է ասեմ, որ Սպիտակի 22:28 տեղամասում բացի դիտորդի լիազորությունների խոչընդոտումից նաև դիտորդի նկատմամբ եղել է բռնության սպառնալիք և այդ տեղով, ինչպես նաև նախորդներով ներկայացված են հանցագործության մասին հաղորդումներ 149 հոդվածով, իսկ Սպիտակի մասով նաև 149 պրիմերկու հոդվածով, այն է տեղամասում բռնությունը կամ բռնության սպառնալիքը։ Այս պահի դրությամբ, նաև ուրեմն խնդրահարույց միջադեպ կատվել են նոյեմբերանում, մասնավորապես Մարսպետի և Քաղաքատավուշի Մարսպետի և նոյեմբերանի քաղաքապետի քվեարկության ժամանակ միջադեպ է եղել մի քաղաքացու հետ, ով նկարել է այն, թե ինչպես են Մարսպետն ու քաղաքապետը տեղամասից դուրս գալուց հետո կանգնած շփվում ինչ-որ մարդկանց հետ, այդ մարդը փորձել է նկարել այդ պրոցեսը և այնտեղ բավականին լեզվակրիվ է տեղի ունեցել։ Ուրեմն նոյեմբերանում նաև եղել է դեպք, որ հանձնաժողովի նախագահը տեղամասում ուրեմն գտնվելու իրավունք չունեցող անձին թույլատրել է քվեարկել, թեև այդ անձը նույնիսկ ընտրատեղամաս չէր կարող մուտք գործել։ Մի քանի այլ խախտումներ եղել են նաև քվեարկության գաղտնիության հետ կապված, բայց առանձնացնեմ մեկ այլ դեպք հիշատակեմ, խոսքը մասնավորապես Վանաձորում մի քանի լրատվամիջոցների կողմից չհավատարմագրված լինելով ընտրական տեղամաս այցելելն է, մասնավորապես օրինակ Ֆորտունա հեռուստատեսության լրագրողները այցելել են ընտրական տեղամասեր, չունենալով դրա իրավունքը և հավատարմագրված չլինելով կենտրոնական ընտրական հանձնաժողովում։
Ըստ էության այս պահի դրությամբ մեծ հաշվով այսպիսին է պատկերը, մենք շարունակելու ենք հետևել արդեն քվեարկության արդյունքների հաշվարկին, թե տեղամասերում և թե հետագայում արդեն այդ ամենչի հանրագումարի բերմանը տարածքային դրական հանձնաժողովներում, եթե ինչ-որ հետաքրքիր էքստրաորդինար բաներ լինեն, դրա մասին առանձին կներկայացնենք, եթե ոչ արդեն վաղը հանդես կգանք ամփոփիչ ասուլիսով։ Դանդը նշեցիք, որ մի շարք համայնքներում տեղամասերում կուտակումներ են նկատվում, այդ կուտակումներ նկատվող տեղամասերում տարբերությունը շատ է ընտրողների և այն համեմատածային դեմոկրատիայի, որտեղ չկան այդ կուտակումները։ Ըստ էության, ես երբ որ նշում եմ կուտակումներ, այդքան էլ նկատի չունեմ կուտակումներ ասելով ընտրողների հերթերի տեսքով, ես նկատի ունեմ մարդկանց տեսքով, ովքեր գալիս են և սկսում են գտնվել տեղամասի մոտ, թեև ոչ ընտրող են, ոչ չգիտեմ վստահված անձնով, օրինակ դուրս ա եկել, չգիտեմ ծխելու կամ մաքուրը չնչելու, հա, ոչ դիտորդ են, ոչ, այսինքն մեծ հաշվով չպետք է այդտեղ լինեն, և իրենք այդտեղ են գտնվում, գտնվում են ընդվորում տևական ժամանակ, և սովորաբար դա ոչ թե մենակով են գտնվում, այլ մի քանի հոգով են գտնվում։ Ըստ էության խոսքը ավելի շատ այսպիսի երևույթների մասին է։ Ընտրողների կուտակումը նորմալ է, որ բռնի, հա, այսինքն նորմալ է, ինչ որ ժամերի կարող են ընտրողների հերթեր լինել, ընտրողները տեղամասերը չհասնեն սպասարկի, ընտրողների պիկեր լինեն, կան համայնքներ, որտեղ բավականին զարմանալի բարձր մասնակցության ցուցանիշներ են։ Իսկ մենք ո՞նք ենք համանալու։ Կենտրոնական դրական հանձնաժողովը հրապարակել է, կարծեմ, օրինակ Թումանյանում, եթե ճիշտ եմ հիշում, Վայքում, այլ համայնքներում հիմա արդեն չեմ հիշում, ՀԻԹ վեր այս մասով նորից եմ ասում, մենք չենք կրկնում այն գործը, որ անում է կենտրոնական դրական հանձնաժողովը, մենք համոզվում ենք, որ կենտրոնական դրական հանձնաժողովը դա ամե բարել խղճորեն, և ասում ենք, մասնակցության հետ կապված կարելի է հիմք ընդունել ԿՀ-ի թվերը։ Քիչ անց արդեն կենտրոնական դրական հանձնաժողովը բոլոր համայնքներով մասնակցության թվերը կտա արդեն։ Ըստ այդմ ինձ թվում է բավական հետաքրքիր պատկեր կլինի, որտեվ պատկերը իրապես համայնքից համայնք շատ տարբեր է։ Մինչև եռապատիկ, միուցե քառապատիկ տարբերություն կա մի համայնքից մյուս համայնք։ Առհասարակ ես այս միտքը մի քանի անգամ ասել եմ, եւս մեկ անգամ ասեմ, առանձնահատկությունը այսօրվա նրանումն է, որ մենք գործ ունենք 36 հատ զուգահեռ եւ բավական իրայից տարբերվող պրոցեսների հետ։ Այսինքն կան իհարկե ընդհանրություններ, ինչպիսին է հանձնաժողովի նախագաների կողմից հաճախ չտիրապետել իրենց լիազորություններին կամ այսինքն ինչ-որ սիստեմատիկ խնդիրներ կան, բայց ընդհանուր մթնոլորտը, միջավայրը համայնքից համայնք բավական տարբերվում է, որտեղ տարբեր համայնքներում տարբեր սուբյեկտներ են մասնակցում ընտրությունների առաջին հերթին ծայր պատճառով։ Եթե այլ հարցեր ունեք, գործընկերներ, չէ։ Լավ, շնորհակալություն։